Որպեսի միջազգային հանրությունը բոլորը հասկանան, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին վստահ ասում է, մենք Ռոբերտ Քոչանի կողմնակիցները չենք, մենք այն քաղաքացիներն ենք, որոնք ուզում են օրինական դատավարություն, մենք ապացուցելու ենք օրենքով։ Այսքան դաժան չի եղել, ինչքան որ այսօրվա իշխանությունն է իր ազգի նկատմամբ դաժան, եթե իհարկե հայ ազգը իր ազգն է։ Եստով ունենք հստակ նպատակ։ Տասը հոգի հայ ուտակ մազը, ոնդ կարող է։ Հասը, տասը թե ավեր։ Կեն թանի մնալ։ Իրենք սադրանքների են գնում, մենք սադրանքների չենք երվելու, ժողով, մենք հետքերը հավակվակերը հետքիսի չենք, մենք սադրանքների չենք գնալու։ Ես ծնողն եմ, ինձ թողում եք, չեք թողում ընդ։ Այո, թողեք ինքը մտնի։ Ժողովածի հայրն եմ, Արմեն Ֆարմանյանի հայրն եմ։ Չիլավան ինչ է պատարում մեր պետության։ Գիրքը Ռոբերտ Քոչարյանի հեղինակած գիրքը այստեղ բերելը ի՞նչ նպատակ ունի, ի՞նչ է ուզում դրանով ասել։ Դրանով նախ եւ առաջ ցանկանում ենք ծանոթացնել այս մարդկանց Ռոբերտ Քոչարյանին ու առհասարակ, որտեղ լայնորեն լուսաբանվում է այս ամեն ինչը, ու հասարակության համար եւս մի շատ լավ առիթ է մարդկանց իրազեկելու, մեր երիտասարդներին իրազեկելու, որոնց թվին նաեւ ես եմ պատկանում, կարդացել եմ երկու անգամ ռուսերենը, մեկ անգամ հայերենը, բավականին հետաքրքիր գիրք է։ Մի փոքր կմանրամասնեք այդտեղ մարտի 1-ի իրադարձությունների մասին։ Տեսեք, ես չեմ ցանկանում մեկնաբանել Քոչարյանին, լավ, որտեղ պարոն Քոչարյանը այդ դեպքում գրքից ստացած ձեր տպավորությունները։ Գրքից հիմա ես պետքա պատմեմ, թե գրքից ինչ սուբյեկտիվ պատկերացումներ եմ ստացել։ Նայեք, ես քեզ մի բան ասեմ, քանի որ դուք ցանկանում եք իրազեկել, դուք գիտեք։ Ես ոչ թե Եհովայի վկա չեմ, որ իրազեկեմ, ասեմ կարծացեք։